Եկեք դիմավորենք կասկածելի հյուրին։ Կասկածելի հյուր։ Այո, Արկադի։ Գարի Արկադին, հա։ Նա Գյումրիից է։ Վերջերս ինձ գրեց, որ մնացել է Երևանում եւ քնելու տեղ չունի։ Ես էլ նրան մի գիշերով քնացրեցի Արմենիա հեռուստաընկերությունում, ավելի կոնկրետ Ռոբի աշխատասենյակում։ Ռուսամ ես դա ճիշտ եղավ։ Հետո Լսենք կասկածելի հյուրին։ Ողջույն Արկադի։ Ում մոտ ես դու եկել։ Ժորժ ջան, ես Արկադի Մարգարյանն եմ, խնդրում եմ ուշադրություն էկրանին։ Տվավ Արմենիա TV-ում։ Արա դու Որ ինձ գիշերելու տեղ տվավ Արմենիա TV-ում Ռոբերտ Մարտիրոսյանի աշխատասենյակում։ Զարկածածի նայ, ինչ աշխատասենյակ ունի։ Всё, բարի գիշեր, Ժորժ ջան, ես բարգա քնելու։ Քիչ լսեցի։ Եկեք Արկադին բարձր ծափարենք եւ ճանապարհենք տուն։ Կարող եք խնդրել մի բան։ Քանի շատ ուշ չի, որովհետեւ Ռոբերտի սենյակում այսօր ուրիշն է քնելու արդեն։ Սիրում եմ, սիրում եմ, ձեզ հավերժ։ Սիրում եմ ձեզ, ինչքան էլ ասեք, նո։ Շնորհակալություն, շնորհակալություն, Արկադի, եկեք Արկադին ճանապարհենք Ռոբի սենյակ, որպեսզի փոխվի։ Բազմոցը լավ է։ Քնելու տեղը դու ես ապահովելու։ Գարիկ ես տուն։ Դու ոչ մի տեղ չգնաս, գնում ենք Գարիկի։